Պրոֆայլը ստեղծվել է 2 տասնամյակ առաջ 3 ընկերների կողմից, ու այդ ժամանակ երևի թե ամենաբարձր ժամանակներն էին բիզնեսի համար Հայաստանում, եւ մեր հիմնադիրները գնացին ռիսկի ստեղծելով մի բիզնես, որը եւ այդ պայից սկսած ու հետագայում էլ ավելի շատ կնպաստեր Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Ու այսօր հպարտորեն կարող ենք ասել, որ Պրոֆայլը արդեն կայացած մեծ բիզնես է, մեծ ընկերություն է, ոչ միայն հայկական, այլ Հայաստանում ստեղծված միջազգային կազմակերպություն է, որով մենք իրականում շատ ենք հպարտանում։ Հայկական ներուժը ըստիս մեր ճկուն մտածողության եւ ստեղծարար մտածելակերպի արդյունք է, որը կարծում եմ դարեր շարունակ տրվել է հայերին պատմականորեն։ Այդ մեզ ուժ է տալիս ցանկացած դժվարին պահին ոչ թե ընկնել, այլ լուծում գտնել, շարժվել առաջ ցանկացած իրավիճակում։ Այդ իսկ պատճառով մենք թեև ունենալով փոքր համայնքներ այլ երկրներում, բայց շատ հաջողված բիզնեսմեններ կամ շատ հաջողված մասնագետներ, իրավաբաններ, բժիշկներ ունենք այլ երկրներում։ Մեզ համար շատ կարևոր է արտադրված է Հայաստանում միտքը տարածվի ամբողջ աշխարհում։ Դեպքեր ունենք, որ մեզ է վստահվել նախագիծը զուտ որպես հայկական արտադրող լինելու համար։ Ես կարծում եմ Պրոֆայլի հաջողությունը նաև օրինակ է շատ ու շատ այլ բիզնեսների համար, որ Հայաստանում ստեղծված ընկերություն հայ մասնագետներով մրցում է շատ այլ մեծ ընկերությունների հետ դրսում մեր ոլորտի, եւ ես կարող եմ ասել, որ քրտնաջան աշխատանքը, համախոհների մեծ բանակը եւ լավ աշխատանքային մթնոլորտը լավագույն պայմանն է այդ ներուժը ստեղծելու։ Այսօր մեծ թիմ ունենք ինժեներական, որոնցից շատերը արդեն շատ անգամ համեմատվում են միջազգային բարձր որակավորում ունեցող մասնագետների հետ, բայց այդ փորձառությունը եւ կրթությունը իրենք ստացել են Հայաստանում։ Ինձ համար միշտ կարևոր նախապայմանը հաջողություն հասնելու համար ճկուն մտածելակերպը, որը բազմաթիվ հայեր ունեն, բայց դրա հետ մեկտեղ միշտ մեծ բիզնես ստեղծելու համար կարևոր նախապայմանը կրթությունն ու գիտելիք։ Հետևաբար այս երեքի համակցությունը կբերի մեծ հաջողությունների։ Կուզեմ նաև ավելացնել այն մասին, որ շատ կարևոր է ճիշտ պահին ճիշտ որոշումներ կայացնելը։ Օրինակ ընկերության ամենաբարձր իրավիճակում մենք միշտ կայացրել ենք որոշում զարգանալու, այդ պահին ներդրումներ անելու, ավելի աճելու։ Միացյալ Նահանգների շուկա մեր մուտք գործելը եղել է կոവിഡ്ի ժամանակ։ Մենք ներդրումներ կատարեցինք այդ տարվա ընթացքում բավականին մեծ արտադրության մեջ, Ամերիկայում սերտիֆիկացվելու մեջ ու հաջողեցինք։ Մեզ համար, մեր ոլորտի համար ամենաբարձր շուկան աշխարհում, բազմաթիվ սերտիֆիկատներ, ամեն նահանգ ուներ իր պահանջները, ու մենք սկսեցինք բոլոր նահանգներում այդ process-ները անցնել, մինչև օրս անցնում ենք, ու դրա արդյունքում ունեցանք մի քանի նախագծեր, որոնք իրականացրեցինք, ունենք նաև ընթացիկ նախագծեր, որոնք այս պահին իրականացնում են։ Մեր ընկերությունը ոչ միայն vocation-ում է ընկերությունից դուրս, մեր ծանոթներին կամ առասարակ մարդկանց, ովքեր լսել են Պրոֆայլի պատմությունը, առաջ նաև vocation-ում է մեր աշխատակիցներին։ Շատ կարևոր է չընկրկելը, չհանձնվելը, միշտ առաջ մտածելը։ Մեկ դրան զուգահեռ պետք է ունենալ լավ թիմակիցներ, որոնք աշխատում են ընդհանուր գաղափարի համար։ Այդ ամեն ինչից vocation-ված չենք հապաղում ներդրումներ կատարել նաև մեր թիմակիցների մասնագիտական հմտությունները ավելացնելու մեջ։ Կարծում եմ ունենալով խելացի ազգ, որը իրականում մենք ենք, պետք է զուտ ավելացնել գիտելիք ու մասնագիտական հմտություններ եւ բոլորը կրտնաջան աշխատելու արդյունքում կհասնեն իրենց նպատակներին մի բան էլ ավել, քան իրենք կարծում են։